Վավերացրեց սեռական շահագործումից և սեռական բնույթի բռնություններից երեխաների պաշտպանության մասին Եվրոպայի խորհրդի կոնվենցիան։ Ինչ գործառույթներ են իրականացվելու դպրոցներում համապատասխան մասնագետներ ընդգրկելու և ծրագիր մշակելու հարցում, որ քայլերից եք սկսելու։ Մասին մեջբերում եմ հենց Լանզարոտեի կոնվենցիայից։ Հոդված 6. Երեխաների ուսուցումը յուրաքանչյուր կողմ պետք է ձեռնարկի անհրաժեշտ օրենսդրական կամ այլ միջոցառումներ ապահովելու համար, որպեսզի երեխաները տարրական և միջնակարգ կրթություն ստանալու ժամանակ տեղեկանան սեռական շահագործման և սեռական բռնության հետ կապված վտանգի հետ, ինչպես նաև իրենց պաշտպանելու միջոցների մասին համաձայն իրենց կարողությունների։ Նման տեղեկատվությունը, որ անհրաժեշտության դեպքում նաև ծնողների հետ համագործակցելով պետք է տրամադրվի սեռական դաստիարակության առավել ընդհանուր համատեքստում և հարկավոր է առանձին ուշադրություն հատկացնել վտանգավոր իրավիճակների վրա, մասնավորապես կապված տեղեկատվական և հաղորդակցության նոր տեխնոլոգիաների օգտագործման հետ։ Ինչի մասին է։ Այս ընդհանրապես այս ամբողջ պատմությունը։ Նրա մասին է, որ մենք ծնողներին կոչ ենք անում և ուզում ենք համակարգ ստեղծել, որպեսզի ծնողները իրազեկված լինեն և ուշադիր լինեն և հաղորդակցություն ունենան իրենց երեխաների հետ, որպեսզի եթե սեռական ոտնձգության դեպքեր լինեն, նախ երեխաները ճանաչեն այդ դեպքերը, երկրորդն է իրենց ծնողներին ասեն դրա մասին, ծնողներն էլ իմանան, որ իրանք որոշակի հաղորդակցություն ունենան, որպեսզի փակ չմնա այդ թեման, որովհետև մանկապղծության դեպքերի տարածումը ինչ հետ է կապված, որովհետև այդ պոտենցիալ մանկապիղծները 90%-ով համոզված են, որ դրա մասին ոչ երեխան կասի, ոչ էլ ծնողը հետաքրքրված կլինի դրանով, որովհետև դա ընդունված չի։ Եվ մենք այսօր տասնյակ սեռական բռնության դեպքերի մի հսկայական մասը վերաբերվում է երեխաներին նկատմամբ սեռական ոտնձգությանը։ Եվ այդ ոտնձգության համար այդ դաշտը ստեղծում է այդ մթնոլորտը, որ դա թեմա է, որ չի խոսվում։ Մանկապիղծի համար դրանից ավելի լավ միջավայր, որտեղ դրանից խոսալ ընդունված չի։ Երեխան էլ չի խոսալու, ծնողն էլ չի հետաքրքրվելու։ Եվ ընդհակառակը, երբ որ տեսնում ենք, որ թեման այնպես է, որ դա պիտի բացվի, դա շատ մեծ կանխարգելիչ նշանակություն է ունենում։ Եվ երկրորդն էլ երեխայի կրթությունը, ինչպես կարդացի, ծնողի հետ խորհրդակցելով, այստեղ այնքան երեխայի կրթության մասին չի, ինչքան ծնողի կրթության մասին, որովհետև ով ծնողը կարա չէ իր մեջ այդպիսի մտավախություն չի առաջանում, եթե չի առաջանում, ուրեմն այդքան էլ մտահոգ ծնող չի։ Բայց իր մտքով չի անցնում, ինքը չի ուզում համոզված լինի իր երեխայի նկատմամբ, ընդ որում համաշխարհային պրակտիկա երեխաները սեռական ոտնձգության ենթարկվում են մեծավ մասամբ այդ ընտանիքին ծանոթ մարդկանց կողմից։ Եվ երեխաները շատ դեպքերում չգինեն էլ։ Այդ ինչ որ կատարվում է իրենց հետ, այդ նորմալ է, թե նորմալ չի։ Իրանք դրա մասին պետք է ասեն, թե պետք է չասեն։ Եվ շատերին լսելով գալիս ես այն եզրակացության, որ իրանց ասածը որ թարգմանենք, հետևյալն եկեք թողենք մեր երեխեքի հետ գործ չունենք, կլինի տենց դեպք թողնի։ Սա անընդունելի է ընդհանրապես։ Եվ այո, Հայաստանում պետք է ամեն ինչ անել, որ մանկապղծության դեպքերը բացառվեն։ Իսկ այն, որ երեխան պետք է գիտելիք ունենա, ես էլի հարց եմ տալիս դրա մասին, անդրադարձանք բանին։ Այդ իմ նախորդ ասուլիսներից մեկի ժամանակ անդրադարձա այդ թեմային։ Իսկ կներեք, ժողովուրդ եկեք մի քիչ լրջանանք էլի այս թեմայով։ Հարց. սեռական դաստիարակություն պետք է լինի, թե չպետք է լինի։ Նրանք ովքեր ասում են, որ չպետք է լինի սեռական դաստիարակություն, ես հարց եմ տալիս։ Իսկ Հայաստանում
նորապսակ զույգերը օրինակ սեռական կյանքի մասին որտեղից են իրանք որտեղից են իմանում, դա ինչ է, որտեղից են իմանում, քուչեքում, բիսեդկեքում, կողքից լսելով, իսկ դա ինչ հետևանքների է բերում, շատ բարդ հետևանքների, այո, որոնց մասին Հայաստանում ընդունված չի խոսել, եւ վատ է, սեռական գրագիտության բացակայության պատճառով ինչքան մարդ է, որ իմպոտենցիայով է տառապում Հայաստանի Հանրապետությունում, գիտենք մենք թե չգիտենք, սա հարց է թե հարց չի, պրոբլեմա թե պրոբլեմ չի,